Եթե 138 սպիտակ անօթեւան ընտանիքների համար այսօր տոն էր, ապա շուրջ 80 ընտանիքների համար այն ամենևին էլ ուրախալի օր չէր։ Սպիտակի նորակառույց վարպետաց թաղամասի 220 անհատական տների ոչ բոլոր բնակիչների անուններն են հայտնի։ 80 ընտանիքներ տարբեր պատճառներով բնակարանային հերթացուցակի իրենց տեղը դեռ չունեն։ Նրանց մեծ մասը թեև աղետից տուն է կորցրել, բայց չի կարողանում ապացուցել այս հանգամանքը տարբեր պատճառներով։ Քաղաքաշինության նախարար Վարդան Վարդանյանն Ազատություն ռադիոկանալի զրույցում նշել էր, որ մինչև 2012 թվականը ծրագրի ավարտը նրանք ժամանակ ունեն ներկայացնելու պահանջվող փաստաթղթերը։ Մինչև ծրագրի ավարտը, մինչև 2012 թվականը իրենք իրենց համապատասխան պահանջող փաստաթղթերը ներկայացնեն հանձնաժողով, եթե բոլորը համապատասխանի մեր չափորոշիչների, նրանք նորից կստանան բնակարանը։ Նշենք, որ մեքսենյականոստները Սպիտակում 100 տարի են կառուցվելու։ 100 տարի նաև Լոռիի 6 գյուղական վայրերում կավարտվի 267 անհատական տների շինարարությունը։ Բնակչության դժգոհությունները ոչ միայն Սպիտակում են, այլև գյուղական բնակավայրերում։ Լոռիի շուրջ 100 ընտանիքներ դատականացաններում փորձում են ապացուցել, որ աղետից տուն են կորցրել։ Եվ հարցում ենք դերում ենք ավականու քննարկմանը, եթե ավականին հիմնավորումը հաստատում է, որ իսկապես տվյալ բնակիչը, տվյալ քաղաքացին աղետի հետևանքով բնակարան է կորցրել և մինչև որ չի ստացել, նրա հարցերը դրական լուծում են ստանում։ Այսօր 8 գյուղական բնակավայրերում 157 տներ հանձնվեցին տերերին, նրանցից մի քանիսին տան վկայագիր հանձնեց վարչապետ Սարգսյանը։ Վարչապետը նշեց, թե չնայած համաշխարհային տնտեսական ճգնաժամի հետևանքներին, 2009 թվականի տնտեսական անկմանը կառավարությունը կարողացավ ֆինանսավորել աղետի գոտու զարգացման ծրագիրը։ Ծրագրով Լոռու և Շիրակի մարզերում նախատեսվում է բնակարաններով ապահովել շուրջ 7000 անօթևանի։ Կառավարությունը ծրագրով նախատեսված բնակարանաշինության համար ծախսել է 250 միլիոն դոլար։